Մայիսի 9 հայ ժողովրդի պատմության մեջ երկու անգամ 1945 և 1992 թվականներին ամրագրվել է որպես հաղթանակի և վերածննդի օր։ Մայիսի 9-ին հաղթանակի ու խաղաղության տոնի առիթով Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը Մայրաթորի միաբանների ուղեկցությամբ այցելեց Հաղթանակ զբոսայգու հուշահամալիր, անհայտ զինվորի հուշարձանին ծաղկեպսակ զետեղեց և հարգանքի տուրք մատուցեց հայրենական մեծ պատերազմում և արցախյան հերոսամարտում զոհվածների անմար հիշատակին։ Հոգևորականները վեհափառ հայրապետի հանդիսապետությամբ աղոթեցին նրանց հոգիների հանգստության համար։ Երկրորդ համաշխարհային պատերազմը մարդկության պատմության մեջ աննախադեպ էր թե իր մասշտաբներով, թե պատճառած ավերածություններով։ Պատերազմին մասնակցել է 61 երկիր շուրջ 1,7 միլիարդ բնակչությամբ։ Այս պատերազմին տարբեր ռազմաճակատներում կռվել և հաղթանակի գործում իրենց նշանակալի ավանդն են ունեցել շուրջ 600,000 հայորդիներ։ Նրանցից 66,802-ն արժանացել են պետական պարգևների։ 63 հայ գեներալներ ղեկավարել են խոշոր զորամիավորումներ, դիվիզիաներ, կորպուսներ։ Հայ զորահրամանատարներից Բաղրամյանը, Խուդյակովը, Աղանովը, Բաբաջանյանը և ԽՍՀՄ նավատորմի ծովակալ Հովհաննես Իսակովը արժանացել են մարշալի բարձր կոչման։ Եվ հաջողյայի մեզ գործը ձեռած մերոց և պաշտպանություն հավատո և հարինյաց և ազատագրումն շրջանի Շուշվա։ Այսօրը նշվում է նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի ստեղծման տարեդարձը, իսկ ուղիղ 35 տարի առաջ մայիսի 9-ի առավոտյան հայկական ջոկատները հաջողությամբ ավարտեցին Հարսանիք լեռներում օպերացիան, որի արդյունքում ազատագրվեց Շուշին։ Բերդաքաղաքի ազատագրումը նախանշեց հետագա հաղթանակների ուղին։ Այսօր Արցախը հայաթափված է։ Եռատոնը նշում ենք նաև կորստի և ծանր հիշողությունների ցավը սրտներումս ամբարած։ Այդուհանդերձ արցախահայությունը չի հրաժարվում բնորան վերադառնալու իր օրինական իրավունքից։ Անուշ Առաքելյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։